զինվորական համազգեստը հուշեց զինվորի տան հասցեն։ Աղբյուրը շորին է, հինա, եկելա, մաման լվացել է։ Ընտանիքը պատերազմ է ապրել, հայրենիքի զինվորը հիմա տանն է։ Շատ ուրախ եմ, շատ, բայց մի կոմից էլ դխրություն թախից գայց մեր ծոհերի առումով։ Արցախի հյուսիսը, եղնիկները պաշտպանող Արցախի հերոս Կարեն Ջալավյանի հերոսներից մեկը սարերից նոր է իջել, կարճատև Արցակուրտ եկել։ Մի ժամ է, որ քնում ենք վերամարծով, կես ժամը։ Կարենի ընտանիքը 70 օր զինվորից լուր չի ունեցել։ Մայրը որդու ձայնը վերջին անգամ պատերազմի նախօրեին էր լսել։ Սեպտեմբերի 26-ին վերջից հոսալա մի տարի չէի տեսել, իրան արդեն ծառայության էր գնացել։ Որդուն ամուր գրկած, հուզմունքը կոկորդում սեղմած տիկին սեդան մի բան է ցանկանում։ Տղաներին փնտրող մյուս մայրերն էլ հուզվեն ուրախությունից։ Հույսս ես չեմ կտրե, միշտ աղոթում էի Աստծուն բոլոր զինվորների համար։ Հանձինս իմ տաուս, իմ հազոր տաուս, ապարտանն եմ ես իրանով։ Արցակուրտում էլ Կարենը համազգեստը չի հանում, այս հագուստով է կռվել մարտական դիրքը անառիկ պահել։ Եղնիկների արծիվը իր մասին կռվի օրերին չէր մտածում, միայն թե ընտանիքի մյուս տղամարդիկ ճակատ չգային, մայրը չարտասվեր։ Ես էջ ասում եմ, մեր ստաց աշկերով չմնասն էի։ Ինչ ասես, այդ օրերին չեն մտածել տանը անգամ ամենավատը, կյանքը կանգեր առել, հիշում է զինվորի եղբայրը, մայրը աղոթում էր, ինքը հոսպիտալներում փնտրում եղբորը։ Այդ օրերին երևեն ճարահացել, ասենք ինչքան հիվանդանոց կա, գնացել եմ, աղբյուրս անում եմ Մանեկը, բայց փառք Աստծո ոչ մի հիվանդանոցում ոչ մի տեղ չեմ տեսի իրան։ Ես այստեղը։ Պատերազմի ձայնը միայն ֆիլմերում, խաղերում էր լսել զինվորը, կադրերը հիմա մեկ-մեկ պատմում են գլխով անցած գնացածը։ Դրոնիներ վրա պադրոններ ենք դնում, էսի պրոստը շատ էի դրել, մի պադրոն մենք պահում էինք, որ Աստված չաներ, պաղգար պետք է լներ մեզի խոսքը։ 44 օրյա պատերազմին ռումբերի տարափի տակ մորս նվիրած օրնած խաչներ պահապանը։ Էսի մինչև կռիվն էր, ասել էի մամ, կտանես եկեղեցի, մի հատ օրնած խաչ կբերես, ընդա խաչս պայծնձի։ Ծանր օրերը թեթևացնում էին թիկունքից հասած նամակները, Կարենը հիմա ամուր պահում է հուշտարցած տողերը։ Ես գիտեմ, որ դու շատ ուժեղ ես և գիտեմ, որ կտաս և կջարդես թուրքերին։ Եվ վստահ եմ, երբ վերադառնաս պատերազմից, քո մայրիկը քեզ նվ կպարտան։ Պատերազմի օրերին թվում էր չի կայանա երկար սպասված հանդիպումը, կռվի օրերին շատ է անհանգստացել առավոտյան հանդիպել։ Չհասցրեցի ասեմ, որ սիրում, բայց այսօր դարձ ստացվում։Հայկ Նավասարդյան, Էդգար Դավթյան, լուրեր։